Հանուն հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Տեր օրհնի բոլորի սիրելի քույրեր եղբայրներ, Փառք Աստծո այսօրվա համար էլ, որ մենք նորից մեկտեղ հավաքվեցինք, և ամեն անգամ այստեղ գալուց մենք պետք է մեր սրտի մեջ, մեր մտքի մեջ հստակեցնենք, թե ինչի համար եմ գնում, ուր եմ գնում, և շատ կարևոր է, որ մենք հասկանանք, թե ում առաջ են գալիս, սիրելիներ։ Տերը թող ամենքիս իմաստություն տա, մեր սրտերը պատրաստի իր խոսքի առաջ։ Այս վերջի ժամանակները գրեթե հավատացյալ թե անհավատ, մեր ամբողջ ազգը այդպիսի մի բնակարան, մի հանդիպում, մի բակ չկա, որ որտեղ չկանգնես քաղաքականությունից չխոսեն, այս երկրի վիճակից չխոսեն։ Բայց այս վերջի ժամանակները տեսնում են, որ շատ շատերը ոչ միայն խոսում են, այլ տրտընջալով են խոսում։ Այս տրտընջալը շատ մեծ մեղք կա, և հիշում ենք Իսրայելը, երբ որ գերությունից ազատվեց, դուրս եկավ, ամեն օր տեսնում էին Աստծո ներկայությունը, գիշեր թե ցերեկ, առաջնորդությունը, բայց էլի բերան էին բացում, տրտընջում էին։ Եվ ասում եմ, Տեր Աստված, չլինի, թե մենք էլ տրտընջացող ազգ լինենք քո առաջ, և դու իրոք իսպարք ու երեսիս ջնջես։ Եվ այսօր ես այս փոքրիկ պատգամը, քարոզխոսությունը անուն ինչ կուզենք դնենք, վերնագրել եմ պետությունը և քրիստոնեաներս, հա, մեր փոխհարաբերությունը։ Ուզենք թե չուզենք, ամեն մեկս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք, և ամեն մեկս պարտականություն ունենք մեր պետության մեջ։ Այսօր քրիստոնեական խմբակներ կան, ասում են, պետություն, մետություն իմ համար չկա, ես երկնքի քաղաքացի եմ, ոնց ուզում ապրում եմ, մի ռոպե։ Հիսուսը որ եկավ աշխարհ, Հիսուսը օրենքը մարգարեներ, ամեն բան պահեց, կատարեց, ոչ մի անօրեն բան չարեց Տերը։ Մեր Տեր ու Փրկիչը ծնվեց հստակ մի քաղաքի մեջ, մեր Տեր ու Փրկիչը ապրեց հստակ մի քաղաքի մեջ, ենթարկվեց այդ քաղաքի օրենքներին, այդ քաղաքի ներքաղաքական իրավիճակները, փոթորիկները, ամեն բան տեսավ, անցավ դրանց միջով։ Եվ այսօր մենք էլ որպես քրիստոնյաներ, որպես այս ազգի մասնիկներ, գիտեք, ծանր փորձությունների մեջով անցանք, ու Տերը ողորմի չանցնենք, բայց եթե անցնենք էլ, Տերը մեզ թող համբերություն տա այս նեղությունները իրանով կարողանանք հաղթարել։ Նախ ուզում եմ հասկանանք, ինչ է պետությունը, որտեղից առաջ եկավ առհասարակ այս տեսակ համակարգերը։ Ադամ Եվայից, երբ որ նայում ենք, երբ որ Սուրբ Գիրքը կարդում ենք, կարծես թե այսպես դարաշրջանների բաժանվի, այն ժամանակ այդպես ցեղապետեր էին, չէ, խմբեր էին, հետո եկավ դատավորների շրջանը, հետո եկավ թագավորների շրջանը, չէ, երբ որ կարդում ենք Սուրբ Գիրքը։ Ճիշտ այստեղ ուզում եմ առաջին թերցումը անել թագավորած գրքից, ուրեմն առաջի թագավորած 8-րդ գլուխ, Իսրայելի որդիները թագավոր են ուզում։ Առհասարակ Իսրայելը ով էր, սիրելի քույրեր եղբայրները։ Իսրայելը դա Աստված պետություն էր, Աստված պետքա թագավորեր իրանց մեջ, և կողքի բոլոր ազգերը պետքա նային և ուզենային իրանք էլ հաղորդ լինել, իրանք էլ մտնել այդ միաբանության մեջ և դառնային Իսրայել։ Հեթանոս ազգերը Իսրայելի, Աբրահամի ժամանակ նայեք և հետո, վախենում էին, ասում են, սրանց Աստվածը զորավորը։ Ամբողջ ազգերի մեջ ահուդող էր ընկեր Իսրայելի պատճառով, վախենում էին, ասում են, սրանց Աստվածը զորավորը։ Բայց եկավ մի պա, Աստված մարգարեներով էր խոսում, առաջնորդում էր իր ժողովրդին, և տեսնում ենք ըմբոստություն, և ասում են, չէ, մեզ այլևս պետք չի այսպես, մեզ պետք այ կողքի ազգերի նման, մենք էլ ենք թագավոր ուզում։ Եվ եկեք կարդանք, տեսնենք ինչ տեղի ունեցավ։ Երբ Սամուելը ծերացավ, իր որդիներին Իսրայելի դատավորներ կարգեց, իրա սերունդը, Սամուել մարգարեի որդիները դարձան դատավորներ։ Սրանք են նրա որդիների անունները. Անդրանիկը Հովելը, երկրորդի անունը Աբիա։ Սրանք դատավորներ եղան Բերսաբեյում, սակայն նրա որդիները չգնացին իրենց հոր ճանապարով, այլ ընչակհաղթության հետևից ընկնելով կաշարք էին վերցնում և իրավունքը աղավաղում։
Ինչ էին արել, մեզ այս բանը կա, չէ, մենք մտածում ենք, դե այս ինչի երեխենա, ինքը ոնց կարա վատը չլինի։ Մենք տեսնում ենք, որ փաստ Մարկարեի երեխեքը կյանքի մի ընթացքում ինչ եղան, շեղվեցին, ընչակաց դարան, փողը դարձավ իրանց համար առանցք եւ այլն եւ կործանվեցին։ Եվ այսօր մենք ինչ ենք ասում, շատ-շատ պետքա բոլորս աղոթենք մեր զավակների, մեր ընտանիքների համար, սա շատ կարևոր է։ Որովհետև, այո, մենք կարող ենք մտածենք, դե իմ երեխեն պարզ չի, ով պետքա դառնա, չէ, պարզ չի։ Մարդը կարա ցանկացած պահի ծրվի։ Եվ դրա համար աղոթքով, Աստծո առաջ խոնարհ կյանք ապրելով, մենք պետքա թե մեզ ապրեցնենք եւ թե մեր սերնդին, որը մեր կողք գնա կանգնած։ Հավաքվեցին Իսրայելի բոլոր այրերը, եկան Սամուելի մոտ, Արիմաթե, եւ ասացին նրան. «Ահա դու ծերացել ես, իսկ քո որդիները քո ճանապարով չեն գնում։ Արդ մեզ վրա մի թագավոր կարգիր, որ մեզ դատի, ինչպես բոլոր ազգերի մոտ է»։ Օհո, ասում է մի հատ այդպես թագավոր դիր, դու ծեր ես, վաղը կմահանաս, որ մեզ ոնց որ բոլոր ազգերին այդ թագավորը դատում, թող մեզ էլ այդպես դատի»։ Այս բանը Սամուելին դուր չեկավ, քանի որ ասել էին, «Մեզ թագավոր տուր, որ մեզ դատի»։ Սամուելը աղոթքի կանգնեց տիրոջ առջև, և Տերը ասաց Սամուելին. «Լսիր ժողովրդի ձայնը. ինչ էլ որ ասեն քեզ, նրանք ոչ թե քեզ անարգեցին, այլ չուզեցին, որ ես թագավորեմ իրենց վրա»։ Աստված պետություն էր Իսրայելը, Աստված պետք է իրանց թագավորը մնար հավիտյան, բայց իրանք մերժում են, չեն ուզում, որ Աստված իրանց վրա թագավորի։ Այն օրվանից, երբ նրանց հանեցի Եգիպտոսից, այդպես վարվեցին նրանք ինձ հետ մինչև այսօր, լքեցին ինձ ու ծառայեցին օտար աստվածների, նույնպես և քեզ հետ են վարվում։ Արդ լսիր նրանց ձայնը, բայց նրանց տեղյակ պահիր, բացատրիր թագավորի իրավունքները, որ իշխելու է իրենց վրա»։ Թվում է, թե հիմա պետք է Սամուելը ասի, նայեք, որ թագավոր ունենաք, ձեր հետ հեսա էս բաներն ա լինելու, լսողները պետք է լսեն ու որոշում կայացնեն, ասեն, չէ, ավելի լավ Աստված մեր թագավորը մնա, պետք չի տենց թագավոր ունենանք։ Բայց տեսնենք ինչ ա տեղի ունենում։ Սամուելը տիրոջ բոլոր պատգամները հաղորդեց իրենց թագավոր խնդրող ժողովրդին։ Նա ասաց, «Սրանք են իրավունքը թագավորի, որ թագավորելու է ձեր վրա. նա պիտի վերցնի ձեր որդիներին և նրանց կառապաններ, հեծյալներ ու իր մարտակարգերի առջևից վազող սուրհանդակներ դարձնի. նրանց իր հազարապետներն ու հարյուրապետները պիտի դարձնի. նրանք իր հունցը պիտի հնձեն, այգիները քաղեն, իր զենքերն ու մարտակարգերի մասերը պիտի պատրաստեն, ձեր դուստրերին յուղագործներ, խոհարարներ ու հացթուխներ պիտի դարձնի. ձեր անդաստանները, ձեր այգիներն ու ձեր ընտիր ձիթենիները վերցնելով իր ծառաներին պիտի տա. ձեր հանդերձի ու ձեր այգիների բերքից նա տասնորդ պիտի ստանա և տա իր ներքիններին ու ծառայողներին. ձեր ծառաներն ու աղախինները, ձեր ընտիր անասուններն ու էշերը ձեզ ձեզանից պիտի վերցնի ու իր համար տասնորդ լինեն. ձեր հոտերից նա տասնորդ պիտի ստանա և դուք նրանց առաներ պիտի դառնաք. այն ժամանակ դուք բողոքելու եք ձեր ընտրած թագավորի դեմ, սակայն Տերը ձեզ չի լսելու այդ օրը, քանի որ դուք ինքներդ ձեզ համար թագավոր ընտրեցիք»։ Ժողովուրդը չուզեց լսել Սամուելին և նրան ասաց, «Ոչ, մեկը թող թագավորի մեզ, մենք ևս այլ ազգերի նման լինենք, մեր թագավորը թող մեզ դատի, մեզ առաջնորդի և պատերազմի մեր պատերազմը»։ Սամուելը լսեց ժողովրդի բոլոր ասասները և դրանք հայտնեց տիրոջը։ Տերը ասաց Սամուելին. «Լսիր նրանց և նրանց վրա թագավոր կարգիր»։ Սամուելը Իսրայելի այրերին ասաց, «Թող ամեն ոք իր քաղաքը գնա»։ Ուրեմն տեսնում ենք, թվում է, թե ասում է, «Ձեզնից ծառաներ ա վերցնելու, ձեր փողը ունեցվածքը, չգիտեմ ինչ ունեք»։ Էլի ժողովրդը ասում է, «Չէ, միևնույն ա, մեզ թող թագավոր լինի»։ Եվ այսպես այս թագավորական շրջանը սկսվեց։ Եվ այսօր մենք պետք է հասկանանք, մենք ապրում ենք 21-րդ դարում, հլա ավելի շատ,
պետք է հասկանանք, որ թագավորական օրենքներն ու պետական դեմոկրատական օրենքները մի քիչ տարբեր են։ Այն ժամանակ թագավորը, եթե էշ ունի, ձի ունի, չգիտեմ, ծառա ունի, դու մեկին նեղացնես, խփես, անպատվես, դա նույնն է, որ դու անպատվել ես թագավորին։ Այսօր աշխարհում պետություններ կան։ Ամեն պետություն իր սահման ունի, իր կառավարման ձև ունի, չէ՞, օրենքները եւ այլն եւ այլն։ Ամեն պետության մեջ կա աստվածային օրենքներից վերցրած պատվիրաններ, օրինակ մի քանիսը գիտեք, մի գողացի, մի սպանի, չէ՞, տարբեր օրենքներ կան ամեն պետություն, այնպես պետություն չկա, որ օրենք գրի, ասի գողացի։ Ցանկացած պետության մեջ սա օրենքը եւ Աստծո խոսքից վերցրած բաներ, որ մարդիկ պահում են այս բարոյական օրենքները։ Եվ տեսնում ենք, որ սիրելիներ, այսօրվա այս ժամանակի մեջ, մեր պետության մեջ, մենք ապրում ենք կոնկրետ մի տեղ եւ կոնկրետ երկրի քաղաքացի ենք, եւ մենք ունենք պարտականություններ մեր երկրի հանդեպ։ Ես ուզում եմ առաջ անցնելով նորից կարդալ հաջորդ համարը, Մաթեոսի ավետարան 17-րդ գլուխ 24-ից 27-րդ տները, 17-24-ից 27. Երբ նրանք, ասում է, Կափարնաում եկան, երդրամյա տուրք հավաքողները մոտեցան Պետրոսին եւ ասացին. Ձեր վարդապետը երդրամյանը չի տալիս։ Եվ նա ասաց. Այո, տալիս է։ Երբ տուն մտան, Հիսուսը կանխեց նրան եւ ասաց. Ինչպես է թվում քեզ, Սիմոն, ազգերի թագավորները ումից են վերցնում հարկը կամ տուրքը, իրենց որդիներից թե օտարներից? Երբ պատասխանեց օտարներից, Հիսուսը նրան ասաց. Ուրեմն որդիները ազատ են, բայց որպեսի նրանց չգայթակղեցնենք, գնա լիճ ու կարթը գցիր, առաջի ձուկը, որ դուրս ելնի, վերցրու բաց նրա բերանը եւ մի սատեր կգտնես, այն վերցրու եւ նրանց տուր իմ ու քո տեղը։ Ուրեմն հարկը հավաքները եկել են, այդ ժամանակ ռոմեական կայսրությունն էր, չէ՞, Հիսուսի ժամանակ եկել, հարկերն են հավաքում, Հիսուսը չին դիմանում, ասում է, կգնաս, ձուկը կբռնես, բերանը գումար կլինի, կտանես այդ հարկը իմ եւ քո տեղը կվճարես։ Սրա նման նաեւ ուզում եմ կարդալ Մաթեոսի ավետարան 22-րդ գլուխ, սիրելիներ, 17-ից 21-րդ տները։ Արդ ասամ ես, քեզ ինչպես է թվում, օրինավոր է հարկ տալ կայսրին, թե ոչ։ Այս հատվածը հիշում եք, չէ՞, գալիս են, որ Հիսուսին բռնացնեն։ Հիսուսը հասկացավ նրանց խորամանկությունը եւ ասաց. Ինչու եք ինձ փորձում, կեղծավորներ, ցույց տվեք ինձ հարկի դահեկանը։ Նրանք Հիսուսին մի դահեկան բերեցին։ Հիսուսը նրանց ասաց. Այս պատկերը կամ արձանագրությունը ո՞ւմն է, պատասխանեցին կայսրինը։ Այդ ժամանակ նրանց ասաց. Գնացեք, տվեք կայսրինը կայսրին եւ Աստծունը Աստծուն։ Հիմա մենք որպես քրիստոնյաներ այսօր ապրում ենք մեր պետության մեջ, մենք ինչ ենք անում, հոսանք ենք օգտագործում, ջուր ենք օգտագործում եւ այլն, եւ պետության մեջ պետք է այս հարկերը մենք վճարենք։ Մենք չպետք է խափենք մեր պետությանը։ Կներեք, պետություն, որ ասում ենք, մի հասկացեք անձ։ Այսօր պետք է հասկանանք, որ պետությունը առաջնորդվում է օրենքներով, խիղճ գոյություն չունի։ Պետությունը առաջնորդվում է շահով, առաջնորդվում է հաշվարկով։ Հիմա ես մարդ եմ, հոսանք եմ ծախսել, փող չունեմ վճարելու, խղճացեք ինձ, մի արեք, մարդը չի հասկանում այդ ինչը։ Բանկերը հասկանում են, ոնց պետք է մարդը փող չունի, դու պետ բանկից գումար ես վերցրել, պարտավորվել ես վճարես, չես վճարում, ինքը չի հասկանում դու ով ես, ինչ ես, ինքը իր օրենքն է գործադրում։ Ուրեմն մեր համար շատ կարևոր է մենք հասկանանք, որ որպես քրիստոնյաներ մենք պարտականություն ունենք, եթե օգտագործել եմ, ուրեմն պետք է վճարեմ։ Մի օր մեր բարեկամներից մեկը եկավ, ասաց. Լևոն ջան, արի ջրաչափը կանգնացնեմ, էլի, ինչ ես պետության այդքան փող տալի, էլի։ Ասացի, չէ, պետք չի կանգնացնես իմ ջրաչափը, ես ուզում եմ իշխան օգտագործեմ, Աստված էլ թող օրհնի, ողորմություն անի, ինձ աշխատանք է տալի, առողջություն է տալի, թող ես աշխատեմ, այդ գումարը վճարեմ։ Ամբողջ աշխարհը կանգնացնում է, դու էլ ես ուզում անես, հա, ասացի, ես ուզում եմ անեմ։ Մենք ո՞ւմ առաջ ենք ապրում, այդ մարդկանց, հարևանների, թե Աստծո, Աստծո առաջ։
Աստված չգիտի մեր կարիքը, շատ լավ գիտի։ Մարգարեին, որ ագրավների միջոցով է կերակրում, որտուց որտեղ մարդ է հասցնում, ուրեմն մեզ էլ կպահի Տերը։ Վստահ լինենք իրան, հավատանք իրան, սիրելիներ, բայց Աստված մեզ խելք ու միտք է տվել իմաստուն ձևով տնտեսներ լինենք։ Ժողովուրդը ասում է՝ «Յորգանիտ յորա, չէ՞ ոտքը դիր»։ Ես չեմ կարող աջ ու ձախ վառեմ, ծախսեմ, օգտագործեմ, երբ որ իմ եկամուտը էսքանա, ես դնեմ դրանից ավել ծախսեր անեմ, հետո ասեմ, «Էս ինչ անարդար պետություն է, եկել են հոսանքի վարձ են ուզում»։ Ամերիկայում 3 մեծ դեպք եղան, 3-ի գլուխ գործոցներն էլ հայերն էին, դեպորտ էին արել, դատել էին, վռնտել էին Ամերիկայից։ Այն մութ ու լույս տարիներին Հերիկ Չիրա Սոչիկն է կանգնացրել այստեղ, գնաց է Ամերիկա, սովորացրել է հարևաններն էլ, ոնց պետությունից հոսանք գողանան։ Այն էլ Ամերիկա, օրենքի երկիր, բռնել է բոլորի հարցերը, լուծել է։ Ինչ ենք մենք անում։ Լավ, Հերիկ Չի, դու անում ես կողքինիդ էլ ես սովորացնում այդ անօրեն ճանապարհը։ Տեսեք, Աստված մեզ դրել է որպես քրիստոնյաներ այս պետության մեջ, որ մենք լինենք լավ քաղաքացիներ, օրինակելի քաղաքացիներ։ Այս կորոնայի օրերը, երբ որ եղավ, գիտեք, պետությունը բոլոր խավի մարդկանց, բիզնեսներին, ուղություններին հնարավորինս օգնություն էր ցուցաբերում։ Մեր ոլորտը, որը մենք էինք ներկայացնում, պայտակ ոնց որ բարձի թողի էր։ Մի օր նեղված նամակ եմ գրում մեկին, ասում եմ, բայց ոլորտին ուշադրություն չեք դարձնում, մեզ ոչ մի բան չի եղել։ Մեկը այդ մարդը պատասխանեց, ասեց, «Կներեք, ձեզ չի եղել, բայց հազարավոր մարդկանց գոնե օգուտ է եղել, ես շատ ամաչեցի»։ Որովհետև մենք ամեն ինչը կարանք մեր անձի հետ կապենք, ինչ չի հասնում, հասանելի չի, ուրեմն շատ վատ է, թող ոչ մեկ չունենա կամ սխալա, որ ինչ-որ մեկը ունենա, այսպես չի։ Պետությունը ուրիշ մտածողություն է, կա պետական մտածողություն, կա անձնական մտածողություն, տեսեք, կա պետական շահ, կա հոգևոր շահ, այս բաները պետքա չխառնենք։ Որտեղ մենք խառնում ենք, լղոզում ենք եւ այլն, մենք այդտեղ ընկնում ենք ծանր վիճակների մեջ։ Կամ որպես պետություն, կամ շատ անգամ որպես անհատներ, տեսեք մեր սին հպարտությունները։ Մենք առաջի քրիստոնյա ազգն ենք ու ոչ մի բան չենք անում որպես առաջի քրիստոնյա ազգ։ Առաջի քրիստոնյա ազգի նման զգտում, ապրում ունենք սրբության կյանքի։ Մի օր մեկ այգիներում թքելով, աղբը գցելով ման է գալիս։ Էսի անարդար երկիրը, եղբայր, մի բան ասա, որ դու ես պետության համար անշահախնդիր անում ես որպես քաղաքացի, անում ես մի բան, չէ, ուրեմն բարոյական իրավունք չունես ես պետությունից ոչ մի բան պահանջելու։ Մենք երբ պետք է այս ընկալումը ունենանք, երբ պետք է մենք անշահախնդիր, որտեղ այդ բացը տեսնում եմ, ես էլ իմ կողմից, չէ, որ իմ երկիրն է։ Մենք այսօր ցանկացած տեղ գնանք, տեսնենք, մարդիկ իրանց տներն են մաքրում, դրան դեմերը ընդհանրապես չեն մաքրում։ Էդի իմը չի, պետական է, թող պետություն անի։ Բայց առաջ սենց չէր, մարդիկ դուրս էին գալիս դրան դեմով, ավլում, մաքրում էին, որ ասում էին, «Ամոթ է, մարդիկ հյուր են գալի, տեսնեն»։ Մենք այսօր դառել ենք էգոիստ, մի մետրից ենքոմ չենք ուզում ավել քայլ անենք, ավել մաքրություն անենք, ձերքի հետ այնքան է եղել, տեսնում ենք ընկած բան, վերցնենք, գցենք աղբա, այո, տեսանելի գցենք, որ մյուսներին էլ օրինակ լինի։ Մեր մեջ շատ վարորդներ կան, երբեմն ճանապարհ են գրում, ճանապարհին է բան ընկած, մենք շում գնում ենք, բայց ոչ մեկ, շատ քչերն են մտածում, կանգնեն այդ ճանապարհի ընկած քարը, հեռացնեն, կարող է մեկին թռնի խփի։ Մենք եթե պետքա սենց մտածենք, սա ասում եմ մեզ քրիստոնյաներիս, որովհետև Աստված մեզ է ասել, դուք եք այս աշխարհի աղն ու լույսը, անհավատներին չի ասում, քրիստոնյաներին է ասում, դուք եք այս աշխարհի աղն ու լույսը։ Մի օր սուրբ ծնունդ էր մոտենում, այս իմ հարևանն էր, հոգևոր տղա էր այդպես, ասեցի, «Էս ինչ ջան, արի իրար հետ, ամոթ է էլի, սուրբ ծնունդ է գալիս»։ Այս մեջ ամբողջ շենքի բակի աղբի դռները գողացել էին, եւ այդ աղբը ով լցնում էր քամին, քշում ամբողջությամբ հրապարակը աղբեր։ Ասեցի, «Ինչ կլինի, արի մի բարի բան անենք, էլի, արի իշնենք բակը մաքրենք»։ Սուրբ ծնունդա մարդա գնում գալիս, հիմա չեն ասի, «Լավ ես, հայաթում քրիստոնյա չկա»։ Հիմա այս տղու այդ բանվորական շորեր ենք հակել, բակը մաքրում ենք, մեկը հարևաններից մեկը դուրս է եկել ծխելով, «Ապրի մեր համայնատիրությունը, ես ինչ լավ բանվորներ ուղարկե մաքրում եք»։ Այ մարդ, ասում եմ, ձեր կողքի հարևանն ենք, զարմացավ,
Հաջորդ օրը ամեն մուտքի ապրող ինչ որ մարդ սկսեց դուրս գալ իր դռան դեմը ավլել ավլել։ Մաքուր բան թողնելը, օրինակ թողնելը, լավ օրինակներն էլ ազդեցիկ։ Քրիստոնեությունը ի՞նչ է սիրելիներ։ Ավետարանը ասում է, ով որ բարին գիտի ու չի անում մեղքը։ Պարտադիր չէ ասեմ, Հիսուսը փրկիչ Աստված է, արի գնանք եկեղեցի, քո բարի գործը արդեն լույսը։ Մեր արած բարի գործը արդեն լույսը, լավ վկայություն է այդ մարդու համար։ Եվ սա էլ կարա այդ մարդուն ազդեցիկ լինի։ Հաջորդ հատվածը ուզում եմ ընթերցել, սիրելիներ, Հռոմեացիների թուղթ 13-րդ գլուխը։ 13:1-7, Հռոմեացիների 13:1-7. Ամեն մարդ թող հնազանդվի իշխանությանը։ Այս իշխանությունը վերաբերվում է և հոգևոր, և մարնավոր իշխանությանը, սիրելիներ, որի ներքո է, որովհետև չկա իշխանություն, որ Աստուծ չլինի, և գոյություն ունեցող իշխանությունը Աստուծ են կարգված։ Այնպես որ ով հակառակ է իշխանությանը, Աստծո հրամանին է հակառակ, և նրանք, ովքեր հակառակ են, իրենց դատապարտությունն են ընդունում։ Իշխանավորները վաղ չեն ազդում բարի գործերի համար, այլ չար գործերի համար։ Ուզում ես իշխանություններից չվախենալ, բարիք գործիր, և նրանցից գովասանք կստանաս, որովհետև նա Աստծո պաշտոնյա է քո բարիքի համար։ Իսկ եթե չարիք գործես, վախեցիր, որովհետև իզուր տեղը չի սուրը մեջ կրում, Աստծո սպասավորն է նա, բարկության պատժելու նրան, ով չարիք է գործում։ Ահա թե ինչու պետք է հնազանդվել ոչ միայն բարկության վախից, այլ խղճի հանգստության համար։ Դրա համար նաև հարկ ենք վճարում, որովհետև նրանք Աստծո սպասավորներն են, այդ բանը հոգալու համար։ Արդ յուրաքանչյուրին վճարիր իրեն հասանելիքը, որին հարկը հարկը, որին մաքսը մաքսը, որին երկյուղը երկյուղը, որին պատիվը պատիվը։ Ուրեմն տեսնում ենք, որ Պողոս առաքյալը ասում է, չկա մի իշխանություն, որ Աստուծ կարգված չլինի։ Լավն է, վատն է իշխանությունը, սրա մասին չենք խոսում։ Այո, այսօր իշխանավորների մեջ էլ կան հավատացյալ անձինք, որոնք ձգտում են իրանց աշխատանքի վայրում էլ աղ ու լույս լինեն, բարոյական օրենքները պահեն, աստվածային պատվիրանները պահեն, սա միայն լավը։ Այսօր չի կարելի տրտընջալ ասել, մեր երկրում բան չի փոխվում, շատ բաներ է փոխվում, այո, աշխատող մարդիկ կարան սխալներ թույլ տան, չաշխատող մարդիկ սխալ թույլ չեն տալիս։ Բայց այն փոքր լավն էլ, բարին էլ, ինչը որ կա, դրա համար Տիրոջը փառք տանք, սիրելիներ։ Ինչը տեսնում ենք մի փոքր փոխված, փառք տանք Աստծուն։ Եկեղեցասիրած եղբարակցությունը հետաքրքիր ծրագիր ուներ, երկար տարիներ այս ծրագրերն էր անում, օգնում էր այն մարդկանց, ովքեր խեղճ էին, նեղության մեջ էին, գնում մոտենում էր, ասում էր, եղբայր, դու ունես 5 հատ խնդիր, ես ուզում եմ այս քո մի խնդիրը լուծեմ, որ դու արժանապատիվ ձևով դուրս գաս այս վիճակից։ Գիտեք ինչ էին անում մարդիկ, ահա, որ այս մարդը եկել է անշահ խնդիր, ուզում է այս մի հարցը լուծի, սպասեն 4 խնդիրն էլ դնեմ այդ մարդու վրա, թող լուծի։ Մենք այսպես մարդիկ ենք, հենց մեկը մի փոքր լավ բան է ուզում արած լինի, մենք այդ մնացած բաներն էլ ենք ուզում փաթաթենք այդ պետության վրա, այդ ամեն ինչն էլ քիչ-քիչ պետք է լինի։ Ես նորից եմ ասում, որպես քրիստոնյաներ, եկեք մենք ուշադիր լինենք մեր շրջապատի մեջ, ուշադիր լինենք, որ ես ինչ եմ անում մի բան անշահախնդիր իմ պետության մեջ։ Մի օր տարիքոտ մի հատ եղբայր կար, այստեղ նստած էր, ասեցի, ամբողջ օրը ես այգիում ես լինում։ Մի հատ բարի գործ արա, ասեց, որն է այդ գործը։ Ասեցի, օրինակ, նայի, ոչ մի երեխա աղբը չգցի խոտերի մեջ, ծառի ճյուղերը չջարդի, որպես մեծ խրատի, ասա, բալիկ ջան, չի կարելի։ Եղա, որ դու սիրեցիր քո երկիրը։ Սենց են սիրում մարդիկ իրանց երկիրը։ Մի անգամ Շվեդիա է գնացել, առիթ էր եղել, այդ շվեդացուն հարցրեցի, աղբեր, կուզես, հայ ենք, չէ, հայավարի ենք մտածում, կուզես գնաս Ամերիկա, ասես, չէ, ես իմ երկիրը շատ եմ սիրում, ի՞նչ Ամերիկա, ի՞նչ բան։ Բայց հենց մոտենանք, ցանկացած հայը ասենք, այսօր հնարավորություն ունես Ամերիկա գնալու, կգնաս, մի վարկյան առանց վարանելու, ինձ թվում է 80%-ից ավելը կուզի փախնի այստեղից։ Լավ, ինչի մենք լավը մեր երկրի մեջ չանենք,
Ինչի պետք է գնամ իտալյան նոր սովորեմ ծխելուց հետո գցեմ աղբամանի մեջ։ Ինչի պետք է գնամ ֆրանսիա նոր քանզի վասնզի ասեմ, որ մարդիկ չասեն անշնորհքը։ Լավ չեն կարա մեր հող ու ջրի մեջ մեզ ասենց պահեն։ Չեն կարա մենք մարդկանց հետ ճիշտ շփվենք, ճիշտ հարաբերվենք մեր հող ու ջրի մեջ։ Կարանք։ Շվեդիայում բանտից նոր ազատված մարդ էր դուրս եկել։ Այդ մարդուն բերեցին մի հատ խանութի աշխատող տնօրենի, տվեցին պետությունը, բերեց տվեց իրանց, ասեց, «Այս մարդկանցով դուք եք զբաղվելու, իրանց աշխատավարձը ձեզ ենք տալու, այս մարդկանց օգնեք, որ մտնեն լավ նորմալ կյանքի մեջ»։ Աշկերովս եմ տեսել այս երևույթը։ Իսկ մեր մոտ շատերը բանտից, որ հիմա քայլ-քայլ բաներ ա փոխվում, փառք Աստծո, լսում ենք նորությունները, կարդում ենք, պետք է այսպես լինի, որ նեղության մեջից դուրս եկածը գա նորմալ մարդկանց հետ հարաբերվի, չուզենա վերադառնա հին կյանքին, ոչ թե մտածի էլ ինչ անեմ, որ վերադառնամ ընդեղ ավելի լավ էր, քան ցես նորմալ մարդկանց մեջ։ Մենք պետք է շատ աղոթենք մեր պետության համար, շատ աղոթենք մեր ազգի համար, որպես քրիստոնյաներ համով աղ ու ճիշտ լույս լինենք մեր ազգի մեջ, եւ ոչ թե տրտընջալով այդ բարի գործերը անենք, այլ սիրով անենք։ Այո, թող մեր արածը կաթիլ լինի, սիրելի քույրեր, եղբայրներ, թող կաթիլ լինի, բայց թող այդ կաթիլը չպակասի, թող լինի։ Ես միշտ նայում եմ, ով պետքա անի այդի, ով պետքա անի, դու ես այդ մարդը, որ պետքա անես, քեզանից սկսի փոփոխությունը, ամեն մեկս մեզանից սկսենք փոփոխությունը։ Եվ կարդալուց ինչ տեսանք, որ պետությունը ասում է, ով բարիք է անում, թող չվախենա պետությունից, իշխանավորից չվախենա, ով չարիք է անում, թող վախենա, որովհետև իզուր տեղը չի սուրը կապել իրա մոտ։ Այսօր շատ վատ երևույթ կա, մարդիկ խնդիրներ, պրոբլեմներ են ունենում, գնում են, ինչ են անում, քրիստոնյաների մեջ լուրեր են տարածել, հանկարծ ամոթ է, ինչ հարց կա, դու Աստուն ասա, պետությանը ոստիկանին մի դիմի։ Ես այս երկրի քաղաքացի եմ, եթե խնդիր ներկա, ես լավ էլ կարամ ոստիկանի դիմեմ։ Ես ինչի գնամ իմ ուժով խփեմ մեկի աշկը հանեմ, հետո ընգնեմ դատարանները։ Օրենք կոյություն ունի, օրենքը լավ բան է, կարգ ու կանոնը լավ բան է, սա բոլորիս է օգուտ։ Եվ քայլ-քայլ, երբ որ այս բաները մեր երկրի մեջ հաստատվի, կայունանա, հասունանա, սիրելիներ, բոլորիս համար էլ հեշտ կլինի այս կյանքը։ Ուրեմն հեչ ամոթ չի, որպես քրիստոնյա, հանկարծ Աստված չանի դեպ լինի, ես ոստիկանի դիմեմ, ամոթ է, բա ինչ հավատացյալ ես աղոթքարը։ Այսօր մեկը հիվանդանոցում, ես ընդհանրապես բժիշկի չեմ դիմե, բա նայմ ես, մի ոտը կարճ մարդ է, հազարատ հիվանդություն կա վրեն, բժիշկներին անպատվում է, գոնե լուր մնանք, դիք ինչը, չի կարելի սենց խոսել, մենք այս սենց ենք ապրում։ Հաջորդ համարը վերջի կարդանք, առաջի Տիմոթեոս 2-րդ գլուխ, 1-ից 3-րդ տները, սիրելիներ։ Արդ ամեն բանից առաջ խնդրում եմ, որ աղոթեք, խնդրանք, պաղատանք, գոհություն մատուցեք բոլոր մարդկանց համար, մանավանդ թագավորների ու բոլոր նրանց համար, ովքեր իշխանության գլուխ են կանգնած, որպեսի մեր կյանքը վարենք խաղաղությամբ ու հանդարտությամբ, կատարյալ Աստված պաշտությամբ և սրբությամբ, որովհետև այդ է բարին ու ընդունելին Աստծու մեր փրկչի առջև։ Ուրեմն Պողոս առաքյալը Տիմոթեոսի թղթի մեջ ասում է, ամեն բանի համար խնդրանք, աղաչանք, պաղատանք անենք, աղոթենք բոլորի համար, նաև աղոթենք մեր իշխանավորների, աղոթենք նաև մեր պետության համար, որ խաղաղություն լինի, որ Աստված պաշտության կյանքը ճիշտ ապրենք։ Եթե այս խաղաղությունը չլինի, սիրելիներ, շատ դժվար է, ստրեսների, դժվարությունների մեջով հաղթահարելը շատ դժվար է, բայց երբ որ պետությունը կայանա, մեր պետությունը, պետությունը սկսի ամեն հարցերը կարգավորել ճիշտ ձևով, սիրելիներ, մեր կյանքը ներ կհեշտանա։ Ընկեր ունեմ, 1 տարվա մեջ գնացել էր Ամերիկա, 1 տարվա մեջ արդեն որպես սպորտսմեն իրա դալիչները, տունը, տեղը, ամեն ինչ ունի, ոնց է պետությունը նման մարդկանց տանում առաջ,
Մենք ամբողջ կյանքներս ենք աշխատում մեր հող ու ջրի մեջ, չունենք մեր սեփական դահլիճները օրինակ։ Բայց ո՞նց են այս մարդիկ հասնում դրան, որովհետև համակարգ կա, որովհետև ո՞նց որ կարդացինք, բարի բաներ անողներին պետությունը գովում է, խրախուսում է, տանում է առաջ, իսկ չար բաներ անողներին կանխում է։ Սա է պետական մտածողությունը։ Եվ ի վերջո ես շատ եմ ուզում, որ մենք ոչ թե մտածենք այս երկրից գնալու մասին, սիրելիներ, շատ եմ ուզում, որ մտածենք մեր երկրի մեջ մնալով փոխենք մեր երկիրը։ Ամեն մեկս ես ուզում եմ, որ մեր կյանքի մեջ այսպես մտածենք։ Այո, հիմա շատերդ կասեք, դե Լևոն եղբայր, հաց ու ջրի խնդիր է, ո՞նց անեմ, ստեղ չեմ կարողանում, սա ուրիշ հարց է։ Բայց ես այդ եղբորը և այդ քրոջը մի բան եմ ասում։ Եթե Աստված է քեզ ասում գնա, գնա։ Եթե դու գնում ես այս երկրից հարստություն դիզելու համար, գնում ես բարեկեցությունդ կրկնակի լավացնելու համար, քո խելքով գնում ես վաղը, երբ որ փորձությունների մեջ ընկնես, չասես, այսպես չի, այնպես չի։ Շատ վկայություններ ենք լսել, շատ մարդկանց ենք հանդիպել, որ այստեղ լավ բարեկեցի կյանք ունեին, ամեն ինչ ունեին, ծախեցին, թողեցին, գնացին, այսօր հայտնվել են ծանր վիճակի մեջ։ Ինչի՞, որովհետև մենք չենք հարցնում Աստծո կանքը։ Եթե Տերն է տանելու, Տերն էլ կհոգա, բայց եթե ինքնագլուխ ես եմ գնում, իմ խելքով եմ իմ կյանքը կառուցում, վաղը Աստծուց բան չպահանջենք։ Սա է ճշմարտությունը։ Ուրեմն Տերը թողորտի մեզ, զորացնի մեզ, և հիշենք, որպես քրիստոնյաներ մենք ծայրահեղ ապրելակերպ չունենանք։ Մենք հիշենք և պետության քաղաքացի ենք, մեր պարտքն է աղոթքանել մեր երկրի համար, հա, և մեր պարտքն է, որ մենք տարբեր բնակավարների մեջ, որտեղ աշխատում ենք, սովորում ենք, գործում ենք, աղ ու լույսի նման ապրենք, և մեր ապրած կյանքով մեր երկիրը շենացնենք։ Դանիել Մարգարեն ով էր, 13 տարեկան պատանի, 16 տարեկան պատանի դարձել էր թագավորության հսկա մարդկանցից մեկը այդ անաստված երկրի մեջ, բայց իր Աստծուն չէր կորցրել։ Ինքը հավատում էր իր Աստծուն, ապրում էր այդպես, և իր Աստված այդ օտար երկրի մեջ իրան բարձացրեց, մեծ փառքի հասցրեց։ Հսկա թագավորություն էր, թագավորության մեջ ինքը չծայրահեղացավ, չասեց ոչ և այլն, ինքը մնաց իր տիրոջը հավատարիմ, պահելով նաև տվյալ երկրի այն օրենքները, որը հակառակ չէր իր Աստծո օրենքներին։ Կարդում ենք Դանիելի Մարգարեությունը, տեսնում ենք, որտեղ ասում են, չէ, պետք է այս արձանին որպես Աստված երկրպագեր, ասում էին ոչ։ Ընկերները ինչ ասեցին, թագավոր լավ իմանաս, եթե դրա համար մեզ գցելու ես այս կրակե հնոցը, մենք մեռնենք էլ միևնույն է, մեր Աստուն ենք պաշտելու։ Նույնը մենք, այսօր մեր երկիրը պետք է սիրենք, բայց երբ որ հեռու տնի ստեղից մեր պետությունը վաղը մի հատ օրենք անի, որ արգելի ինձ եկեղեցի գնալ, արգելի ինձ ավետարան կարդալ, օրենք անի, որ ինձ դրդելու է մեղ գործելու, ես լավ էլ ազատ եմ և չպետք է այդ օրենքները պահեմ, ես պետք է պահեմ իմ տիրոջ պատվիրանը, իմ տիրոջ օրենքը։ Բայց քանի դեռ այդ օրենքների մեջ, այդ գործողությունների մեջ մեղքը չկա, ես որպես քաղաքացի պարտավոր եմ հնազանդվեմ։ Երբ որ չհնազանդվեմ, այդ ժամանակ եմ ես մեղք գործում։ Հոսանքը ծախսել եմ, պետքա վճարեմ։ Չվճարեցիր, մեղք ես գործում Աստծո առաջ, պետության առաջ։ Տեսեք, ուրեմն կարևոր է այս բաները չշփոթենք, և կարևոր է որպես քաղաքացիներ լինենք լավ քրիստոնյաներ, օրինակելի քրիստոնյաներ, որ Աստված փառավորվի մեր ապրած կյանքով։ Տեր օրհնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։